Տանջանք չկա, հունվարի 9-ը։ Հանգիստ եղիր, ինչ էլ որ պատահի քեզ։ Հանդարտ եղիր։ Թող որ համբերությունը իր կատարյալ գործը կատարի։ Քո միտքը երբեք մի սևեռիր սպառնալի ընկճող բաների վրա։ Իրավունք չունես ընկճվելու, քանի որ ես քեզ հետ եմ։ Կյանքի տանջանքը մի վերցրու քեզ վրա։ Իմ որդիների համար տանջանք չկա։ Չես տեսնում, որ ես վարպետ գործիք պատրաստող եմ։ Չէ՞ որ գործիքի բոլոր մասերը ես եմ պատրաստում։ Միթե ես չգիտեմ, թե որքան ծանրության կդիմանա տվյալ գործիքը փրկված վիճակում։ Մի կարծիր, թե ես, որ պատրաստել եմ այդքան նուրբ մի գործիք, կպահանջեմ իրենից մի այնպիսի բան, որ փչացնի կամ անտանելի տառապանքներ պատճառի իրեն։ Ոչ երբեք։ Իրականում տանջանքը ծնվում է այն ժամանակ, երբ դու ուրիշ տիրոջ ես ծառայում աշխարհին, համբավին, մարդկանցից ստացած փառքին ու կարծիքին։ Տանջանքը ծնվում է նաև այն ժամանակ, երբ դու երկու օրվա բեռը մի օրվա մեջ ես կամենում կրել։ Մի մոռացիր, որ այդպես չի կարելի անել։